ուզում ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ եւ լիարժեք լիցքաթափվել, ձեռք բեր Անելիք բանկի եւ Boom ամսագրի համատեղ Boom Energy Visa Plastic Card։ Բարի երեկո, ինչպես եք։ Եթերում է կանխիկ հումոր հաղորդումը Շանթ հեռուստաընկերության եթերում արդեն 5-րդ, 6-րդ, 7-րդ ես նույնիսկ չեմ հաշվում, որ ամիսն է, ինձ թվում է Վաչեն եւ Գարիկը կգան եւ կասեն կոնկրետ, որ ամիսն է։ Վաչե եւ Գարիկ դիմավորեք։ Բարև Վաչե ջան, Գարիկ ջան, ինչպես եք։ Շնորհակալություն։ Տղաներ, մի այսպիսի հարց, ձեզանից ով եւ ինչպես կարող է ապացուցել ով է ինձ ավելի շատ սիրում։ Ես ուզում եմ իմանալ, ինձ ով։ Սիրում ենք, հա, մենք ես մատ։ Վաչեն։ Ես վախում եմ արդեն Վաչեից։ Գիտես դու ես ընտրել։ Լավ, եկեք ցապարենք Վաչեն եւ Գարեկին եւ ուղեկցենք։ Հատկապես Ուղեկցեք ինձ դուք երկուսով բարի բախտ։ Ցապարենք եւ ուղեկցեք իրենց համար նախատեսված տեղը։ Իսկ ես ծանոթացնեմ խաղի կանոններին։ Առաջին փուլում մասնակիցը եթե ծիծաղեցրեց Գարիկին եւ այն տղային, վաստակում է 5000 դրամ։ Երկրորդ փուլում եթե ծիծաղեցրեց, վաստակում է 25000 դրամ, երրորդ փուլում 50000 դրամ, չորրորդ փուլում 100000 դրամ եւ հինգերորդ փուլում 250000 դրամ։ Մենք ունենք նաև եզրափակիչ փուլ, որի ընթացքում մասնակիցը պետք է ծիծաղեցնի Գարիկին եւ Հայկի տեղը նստած տղային միաժամանակ։ Եթե ծիծաղեցրեց, վաստակում է 1 միլիոն դրամ։ Մենք ունենք արդեն անձեռնամխելի գումար, որը 25000 դրամն է։ Եթե մասնակիցը հասավ 25000 դրամին, արդյունքը նա ունի 25000 դրամը։ 50000-ի դեպքում պարտվելուց ունի 25-ը, 100-ի դեպքում նույնպես ունի 25000 դրամը։ Պարզ է։ Իսկ ես զբաղեցնեմ ինձ համար նախատեսված տեղը եւ սկսենք։ Այս երկու մոնիտորների օգնությամբ ես ուշադիր նայելու եմ Գարիկի եւ Վաչեի գեղեցիկ դեմքներին։ Եթե նրանք ծիծաղեցին, ապա ես կկանգնեցնեմ խաղը եւ մասնակիցը կհաղթի։ Իսկ ես մասնակցի կողմից եմ։ Կարող ենք սկսել։ Ծափարություններով դիմավորում ենք Բաբախանյան Սաթենիկ 14 տարեկան քաղաք Երևան։ Բարև ձեզ Սաթենիկ։ Բարև ձեզ։ Բարև Սաթենիկ, լավ Բարև ես։ ձեզ։ Հա, դուք։ Բարև։ Լավ, շնորհակալություն։ Սաթենիկ չես լարվում, դու ես գրել հումորները։ Օգնել են մի քիչ։ Օգնել են։ Okay, ոնց պարապել ես, ոնց ցույց ես տվել տնեցիկի մոտ, տենց հիմա ազատ մեզ մոտ ցույց կտաս։ Այստեղ նշել ես, որ եթե շահես, շահած գումարով գնալու ես գնումների։ Այո։ Մենակ մեզ ասա ինչ ես ուզում գնել, ինչ ես տենց որոշել որ պետք է գնաս գնես։ Ճիշտն ասած մի հատ շալվար կա, դուրս գալիս է այդ շալվարը։ Վերջ, էլ բան չունեմ ասելու։ Վերջ տղաներ։ Վերջ, այո։ Այո։ Այս շալվարից հետո սա բագում է։ Դե ինչ Սաթենիկ, վստահ եւ բարձր, պատրաստ ես։ Այո։ Եվ այսպես առաջին փուլ եւ առաջին 1 րոպեն, սկսեցինք։ Քիթ ազատ ժամանակվա խաղալիք է։ Մկնիկը շքեղություն չէ, այլ կուրսորը տեղափոխելու միջոց։ Օգնեք գարնանը, ձյուն կերեք։ Ծննդյան օրերը նշվում է նրա համար, որպեսզի մեր ծանոթները կարողանան ազատվել այն անպետք իրերից, որ ստացել են իրենց ծննդյան օրը։ Ուսուցչին հարցնում են, ասում են նշեք 3 պատճառ, որոնց համար սիրում եք դուք ձեր մասնագիտությունը։ Հունիս, հուլիս, օգոստոս։ Если человек сделает тебе зло, дай ему конфетку, он тебе зло. Գարիկը ծիծաղեց եւ Սաթենիկը վաստակեց 5000 դրամ, շնորհավորում եմ Սաթենիկ։
Գարիկի անակնկալի եկար, որ ռուսերեն սկսեց կարդալ։ Զուտ անսպասելի էր դրա համար։ Իսկ դու Կներեք։ անակնկալի չեկար, Իսկ Վաչիկ։ ես են ձուն կերեքի վրա էի ծիծաղում ուշ ուղակի։ Սաթենիկ ջան, վաստակեցիր 5000 դրամ, 5000 դրամով կարող ես գնել շալվար։ Այո։ Դալիճից վանկարկում եմ, որ 3000-ով էր կա։ Դալիճին թվում է թե դու վաճառում ես, իջացնում են գինը հիմա։ Չէ, ինքը պետքա գնի։ Սաթենիկ ջան, Շարունակում ես։ Շարունակեմ, մամ։ Բայց մի քիչ թող տնեցիք դնեն։ Շարունակեմ, թե չէ։ Մեր հաջորդ փուլում շահում է շալվար։ Սաթենիկ, Փոխվել է։ Սաթենիկ քեզ ով է խորհուրդ տալի, մայրիկը։ Այո։ Որ խնդրենք մայրիկը գա, կողքդ կանգնի, իրար հետ երկրորդ փուլին մասնակցեք։ Ոչ։ Լավ, ես արդեն Սաթենիկին չեմ, ինչպես է մայրիկի տանունը։ Հասմիկ։ Տիկին Հասմիկ, շարունակում ենք, թե ոչ։ Իսկ միգուցե դալիճի օգնությունը վերցնես։ Լավ, Սաթենիկ, լավ, եկեք Սաթենիկը տրամադրվի եւ որոշի։ Շարունակում եմ։ Սաթենիկ, դե ինչ։ Ես պատկերացնում 50,000-ից հետո ինչքան ես մտածելու, էսի էլ 5-ից հետո։ Սաթենիկ շարունակում ես, բայց ես Այո։ վախենում եմ, եթե դու հաղթես մայրիկդ կսպանի մեզ բոլոր։ Հիմա ինչ ես վախեցած եմ հարցնում, շարունակում ենք։ Այո։ Այո, եւ այսպես եկեք ծափարենք Սաթենիկին։ Սաթենիկ, երկրորդ փուլ եւ երկրորդ մեկ րոպեն սկսեցինք։ Կատուն մի խամյակա տենում ասում ես ինչ գլամուրնի մուկա։ Ամբողջ գիշեր չքնեցի, մրսեցի ու դողացի, քեզին վրա պատկերացրի ախուր ես իմ պիժամա։ Շնորհավորում եմ Սաթենիկ, դու վաստակեցիր 25000 դրամ, եկեք ծափարենք։ Սաթենիկ ջան, դու վաստակեցիր 25000 դրամ, մեր մոտ 25000 դրամը անձեռնմխելի գումար է, դու չես կարող կորցնել այդ գումարը։ Իսկ դու անիմաստ եմ գտնում հարցնել, երրորդ փուլի մասնակցում ես։ Այնպես որ շարունակում եմ։ Այ վախենալու բան չունի, շարունակում եմ։ Բայց իմիջայլոց չես հարցնում ինչու ծիծաղեցի, ես ծիծաղեցի, որովհետև ես չգիտեի, որ Տաթևիկը համել պիժամա չունի։ Եկեք Մարդեն կհերիք ինձ թվում, համ պիժամայի, համ շալվարի, եթե ես փուլն էլ հա։ Եկեք եւս մեկ անգամ մայրիկից հարցնենք, շարունակի։ Արդեն անձեն մխելի գումարը թող շարունակի։ Դե ինչ երրորդ փուլ եւ երրորդ մեկ րոպեն Սաթենիկ, սկսեցինք։ Աղջիկ ջան, անունդ ինչ է, Լուսին է, մայրիկի տանունը Լուսաբեր, իսկ մեծ մամի տանունը Լուսաշող, երնեք հայրիկիդ Լուսի վարձ չի տալի։ Ուսուցիչը հարցնում է աշակերտին, ես գեղեցիկ եմ, դա որ ժամանակն է, անցյալ տիկին անթառամ։ Մայիսին որոշ երկրներ տոնում են կարևորը մասնակցությունն է ոչ թե հաղթանակը կարգախոսով։ Почему ветер поднимает юбки, потому что ветер... Սաթենիկ, դու պարզապես կարող ես ռուսերեն կատակներ կարդալ եւ հաղթել, Գարիկը միշտ ծիծաղում է։ Անգլերենով 50000 դրամ, եկեք շնորհավորենք Սաթենիկին։ Սաթենիկ, դու վաստակեցիր 50000 դրամ, դու արդեն մայրիկին էլ կարող ես շալվար առնել։ Ինչպես։ Համաձայն է, մայրիկը համաձայն է, եկեք ծափարենք։ Սաթենիկ, վերցնում ես գումարը, թե մասնակցում ես չորրորդ փուլին։ ռուսերեն։ Չորրորդ փուլում Գարիկն ու Վաչեն ավելի դաժան են։ Խիստ են։ Վերցնում եք։ Այո։ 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 Եկեք ծափարենք Սաթենիկին։ Կարող ես Վաչեից եւ Գարիկից վերցնել քո վաստակած գումարը։
Տեսեք ձեզ։ Ես առաջարկում եմ հաջորդ մասնակցին հայտարարեմ ես, իսկ դու գաս այստեղից լինես ժյուրիի դերում, մի մասնակից։ Վաչեի հետ։ Վաչեի հետ եղի մի անգամ։ Կարող է ցանկանում եք Վաչեի հետ փոխվեմ, թե հենց քեզ հետ Չէ, ես կամ լինեմ հաղորդավար, դու արի Ոնց եղիր դու ժյուրի։ ուզես, քո ցանկությունն է, Ռոբերտ ջան։ Դու քանի որ ոչ մի մասնակցի չես տեսել, դու կարող ես այս հաճույքը զգալ։ Լավ, հաջիկը զգամ քեզ հետ։ Այդ արդեն դուք որոշեք։ Լավ, նորմալ։ Հիմա Գարիկը թող գա նստի այստեղ ես կամ տա։ Եկեք ծափարեն Գարիկին։ Գարիկը թող վարի, այո։ Ողջույն գոլեգա։ հա շատ հաճելի է, բայց Ոնց է լավ աստեղ։ Դա վաստը։ ինչ եմ սխում, չէ, կանչում եմ, չէ։ Հա, ես ինչ եմ անում։ Մի հատ ասեք ես էլ իմանամ։ Պետքա չծիծաղես։ Լավ, հիշեցնեմ խաղի կանոնները։ Չէ, Ուրեմն ես քիշեցնեմ, ես այստեղից նայում եմ Վաչե եւ Ռոբի մռութ նախշուն, ճկնաղ Պստուլիկ դեմքերին եւ հենց ժպիտ եմ նկատում, մի անգամից ցեղվում կարմիր կոճակը։ Հաջորդ մասնակցին եմ ուզում կանչել բարձր ծափարություններով Գոհար Նիկողոսյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ռոբերտը ժյուրի չի եղել, չի հիշի, բայց ես ձեզ հիշում եմ։ Ես ես շիշեցի ճիշտ ասած։ Բայց Ռոբերտը ստեղլեր ինքը կհիշեր։ Այո, այո։ Ես հիմա հասկացա Ռոբերտը ինչպես է մարդկանց ճանաչում փողոցում։ Ամենացանկալի իրավիճակում ես եմ, դրա համար կարդամ սիրած մարզաձևը յոգա դուք պատասխանել եք, իսկ իրոք զբաղվում եք յոգայով։ Զբաղվել եմ եւ պետք է զբաղվեմ։ Այս պահին չէ, որտեվ Ինչու։ Այս բանը ուրիշ բանով եք զբաղվում։ դե մի 20 տարիով չէ, էլի։ Համել հիմա հումորի մեջ եմ, չեմ կարա։ Այսինքն 10 րոպեից կարող եք։ Լավ միտք տվեցի, կարելի է։ Բայց այդ կողմից ուսոր ավելի ծիծաղալի է Գարիկը թե։ Լավ, ազատ ժամանակ ինչով եք զբաղվում, խաղում եմ կատուներիս հետ, գրում կամ ննջում երազի գործով։ Տենց եք պատասխանել։ Ճիշտ եմ կարդում։ Սիրում եմ երազներ, որտեվ լավ երազներ եմ տեսնում։ Վերջին գներես Վաչե, վերջին տեսած երազը։ Հիմա հումորի մեջ է, հիմա չի կարասի։ Կլինի վաղվանը ասեմ։ Այո։ Այ, Ձեզ էի տեսել։ Բայց եթե ես նստած լինեի, ուրեմն ինձ եք տեսել։ Դուք տեսել եք ձախ, թե տեսել եք կոնկրետ Ռոբին։ Դու էլ կայիր։ Էլով իրա ծիծաղը հիմա ոչինչ չի որոշում, Ռոբի վրա։ Չէ, ուզում եմ տեսել եք ձախ ժյուրին, թե Ռոբին հենց։ Մեջտեղը։ Ես եմ ժամանակ։ Ինչ երաժշտություն եք լսում, Enigma պատասխանել եք դուք։ Շատ լավ խումբ է, ես սրեմ շատ սիրում։ կա այդ խումբը կա դեռ։ Մեր մեջ կա, էլի շարունակում։ Չէ, իրոք յոգայի դեպքում ինքը տենց օգնում է, չէ՞, մեդիտացիոն լավ Ահագին մոտիկա։ Հա, ես զգացի։ Մանկապարտեզի հանդեսի ժամանակում դերն եք խաղացել։ Գնացել եմ, որ հարցական նշանն է ստիպում ինձ այդպես։ Գնացել եմ, որ բայց եթե գնայի կարմիր գլխարկի կխաղայի դեր։ Ես մի այսպեսի հարց սիրած մուլտֆիլմը կամ ֆիլմը Ջրահարսը։ Ինձ հետաքրքրում է որ ջրահարսը է, ամերիկյան տարբերակը թե սովետական շատ վախենալու։ Ես շատ եմ որ վերջում անանասը պետք է բացի։ Շատ վախենալու։ Շուտ վերջում անանաս էր տալիս Այդ տխուր, այդ օրը երևի Շատ տխուր տխուր եմ մուլտ եղել։ է։ Հա, այդ տխուրը։ տխուրն եք սիրում։ Այդ տխուրն։ Որ հավասարակշռվեմ, էլի ուրախ տխուր, դե հիմա հումոր։ Արքայազնի դեմքը հիշում եք որ երանկյունի էր։ Հա, հա։ Ես չեմ սիրում այդ մուլտը, դրա վրա լավ Դե տպավորված։ կարևորը որ սենց երանկյունի չի, մյուսն է էլի մի կեր։ Ես քարակուսի երանկյունի է կարևորը։ Սենց երանկյունի չի։ Ամենաշատը ինչից եք վախենում իմ սխալներից։ Ձգտում եմ լինել բարի մաքսիմումով։ Գից մաքսիմումով պատասխանել եք դուք։ Վերջին արած բարությունը ո՞րն է ձեր։
Ինչ։ Վերջին արած բարությունը։ Բարությունը չեմ սիրում ասել, կարելի է չպատասխանեմ։ Այո։ Անում եմ, ասենք Լավ։ մի բան որ տենում եմ, անում եմ, էլի։ Բայց օրինակ որը չեք ուզում պատմեք։ Որ բարությունը չեք ուզում պատմեք։ Դե մի բան արեք։ Վերջ, Ես չլսեցի։ չի կարելի, հիմա շփոթացնում ես գարի, Դժվար չի հարցեր ախր կարելի։ շտեմարանում կար, պարապեկ, ես չեմ հասկանում։ Էլ մի հաղորդավար ես, հալոբդ մնա, всё։ Գնաց։ Կարող ենք սկսել։ Ձեր կողմից ոնց որ։ Գարիկը ազդարարից սկսենք։ Մի վարքան ես եմ այդ որոշում։ Ա, կներեք։ Ես որոշեցի ազդարարեմ։ Դուք պատրաստ եք։ Այո։ Այո։ Մի րոպե մի վարքան ես պատրաստ եմ, որովհետև Առաջին փուլ 5000 դրամ այդքանը։ Հենց եղում եմ կոճակը սկսում եք։ Ճտոցից դուք կզգաք։ Մի օր անցնում էի թոխմախի կողքով։ Դուք պարտվեցիք, ոչ ոք չծիծաղեց։ Չէ, Ռոբերտը ծիծաղեց։ Եկեք խնդրում եմ։ Մի վարքան հաղորդավարը ես եմ, մի վարքան։ ակներեք։ Բայց իրոք կներես, իրոք ծիծաղ։ Չէ, ես թույլ չեմ տալի խոսես, մի վարքան։ Ես եմ հաղորդավարը։ Եկեք խնդրում եմ մենք դիտենք թե ինչպես տրակեց Ռոբերտը։ Այսպես տրակեց Ռոբերտը, բայց թե ինչու տրակեց Ռոբերտը չիմացանք։ Կարող ես ասել։ Ես կասեմ։ Ես ինձ թվում է չի սկսել էլի, բանա պատման եք պատմում դուք։ Հա։ Չէ, մի օր գնում էի թողմախի կողմից ծալոտ բան տեսակ է։ Կարող եք դա հաղորդման շրջանքներից դուրս լսել պատմությունը։ Հա ուզում եք պատմեմ մինչև վերջ։ Չէ, դա հումորի տեսքով է, չէ, այսինքն պատմեք որցից է։ 5000 դրամ շահել եք, շնորհավորում ենք, ծափարենք, ունենք 5000 դրամ։ Ապարենք, այո։ Այո։ Ռոբի տրակելը ձեզ բերեց 5000 դրամ, մասնակցում եք երկրորդ փուլին, որտեղ կարող եք վաստակել 25000 դրամ։ Այո։ Բայց եթե ուզում եք կարող եք ուրիշ բան շարունակել, որ ծիծաղեցնեք, էլի, եթե ուզում եք կարող եք շարունակել։ Երկրորդ փուլում պետք է ծիծաղեցնեք։ Լավ, երրորդում կպատմեմ այս պատմությունը։ Ես եմ հաղորդավարը, մի վարքան։ Հենց ես ազդարարեմ երկրորդ փուլ, միանգամից սկսեք պատմել։ Ունեք 1 րոպե, եթե շահեցի 25000 դրամ է դա կազմելու։ Ի ռաս։ Մի օր անցնում էի թոխմախի կողքով, մեկ էլ մի օծ տեսա, ցանցերի վրա գալարվում էր։ Ռոբերտ։ Վաչը մի թող։ Ես պրոստը գնեմ թողմախում չկա օծ։ Հա, չկա զարմացի, ոչ թե ծիծաղի։ Ուրիշ Բայց ես չեմ։ Բայց որ հաղորդավարը այսքան չէր Մի վարքան, դուք վաստակեցիք 25000 դրամ։ Համ ճիշտն եմ ասում։ Ծափարություն է։ Այս մարդը նեղվում է, որ արդեն ծիծաղում։ Լուրջ բանա պատում ծիծաղում։ Լավ Տիկին Նիկողոսյան, խոսք եմ տալիս, էլ չծիծաղեմ։ Չէ, տենց խոսքի դու։ Էլ չեմ ծիծաղում։ Ես ավելին խորհուրդ կտամ, որ շատ մարդ հիմա անցնի թողմախի կողքով, որտեղ օդից փող ա ոնց։ Իսկ հասցեն կոնկրետ հետաքրքրում է արդեն։ Մասնակցում եք երրորդ փուլին։ Այո, բայց պատմեմ մինչև վերջ։ Չէ, ինձ թվում է մինչև վերջ դուք կհասցնեք պատմել այս պատմությունը։ Եթե ծիծաղեցնեք, վաստակելու եք 50000 դրամ, եթե չծիծաղեցնեք, 25000-ը մնում է, որտեղ անձեռնամխել է։ Ինչ ուզում եք անեք, չեք կրվելու մեկ այդ գումարը։ Եվ այսպես պատրաստ։ Հա, անցնում էի մի օր թոխմախի կողքով, մեկ էլ մի օծ տեսա, մոտեցա ասեցի բարև ձեզ։ Ես պահանջում եմ, որ հետ փոխվեք դուք արդեն, քանի շուտ է հետ արի ապեր։ Կարող եմ փող չթողես, Ռոբերտ։ Քանի շուտ է Դուք հետ արի։ շահեցիք 50000 դրամ։ Բրավո։ Ես չգիտեմ ինչպես։ Ես ցանկանում եմ Գարիկի հետ փոխվել այժմ, որտեվ իրոք չեմ կարող։ Չէ, դու այդտեղից պետք է մինչև վերջ դիմանաս, Ռոբերտ, որտեղ ես այդ 50000-ը համար պատասխան չեմ տալու։ Այդտեղից
Լավ, մյուս փուլի, եթե Մասնակցում եք հաջորդ փուլին, Ես, որտեղ ուզում շատ եմ- հեշտությամբ կարող եք վաստակել 100,000 դրամ։ Մասնակցում եք հաջորդ Ուզում եմ փուլին։ պատմեմ, բայց Եթե օծը չմասնակցելով։ պատասխանել է ձեզ, 100% մասնակցեք։ Ես ուզում եմ մինչև վերջ պատմեմ, շատ հետաքրքիր է, ուրեմն իրական։ Դե լավ, ուրեմն ես համարեմ, որ մասնակցում եք։ Բայց Եթե հանգարց մասնակցեցիք եւ չծիծաղեցին, դուք կորցնում եք ընդամենը 75,000, որտեղ 25,000-ը անձեռնմխելի գումար։ ոչ, 25-ն են կորցնում, քանի Դե որ ընդամենը մնում եք 25, լավ։ Մի խոսքով 25 ունենում եք։ Ես հետո ձեզ կպատմեմ, լավ, չեմ մասնակցում։ Հիմա այսինքն 50,000-ը խլում եք մեզնից։ Չեմ խլում, ես ուզում եմ մինչև վերջ պատմեմ։ Բայց ես ինչ մեղավոր եմ, ինձ ընդամենը ասեք, ուզում եք մասնակցել, թե չէ, ես իմ գործն եմ անում։ Մասնակցում եք 4-րդ փուլին, որտեղ կարող չես եք վաստակել վարողը, 100,000 դրամ։ Չի դիմանում է խասյետ է։ Չեմ մասնակցում։ Ես Ինչի՞։ գնաց։ Բայց խի։ Մասնակցեք։ Դե Լավ, եթե չեք մասնակցում, գոնե պատմեք վերջը։ Պատմում եմ, հա։ Մի վարքան, ստոպ։ Դուք հիմա չեք մասնակցում, Չեմ մասնակցում, բայց չեք պատմում մասնակցում, եմ։ ուրեմն դուք շահեցիք 50,000 դրամ, այդ ֆիքսենք, ծափարություններ։ ծափարություններ։ Ու համաձայն եմ, եթե թույլ կտաք, պատմեմ այս ամբողջ ծոցատետրը, ամենակ Այո, այս պատմեք, պատմությունը։ պատմեք։ Եկեք օծից էլի սկսենք ինձ։ Օծը, հա, սկզբից չեմ պատմի, շարունակությունը, որ ես օծին ասեցի բարև ձեզ, ինքը պոչով բարևեց ինձ, սենց պահեց պոչը, հետո ասեցի, վախեցա, վախեցա, այս օծն էլ ասեց, հա, վազեցի պահակի մոտ, շախմատավոր օծ էր, իրական դեպք է, իմ արև, Բասում ենք մասնակցեք, ես կես միլիոն էր, ես երդումը ձեզ կբերեր արդեն կես միլիոն։ Ինձ 100,000 պետք չի, ընդամենը 50-ա պետք, հա։ Ուրեմն մեկ էլ հա, մեկ էլ վազեցի պահակի մոտ, տեսա մի մարդ քնած է ճոճանակի մեջ, օրորվում ա բան, ասեցի, հայրիկ ջան, ասեց, լսում եմ աղջիկս, ասեցի, ձեր ցանցերի վրա մի օծ Ոչ չծիծաղաս։ Պարում է break dance, մեկ էլ ես մարդը ասեց, աղջիկ ջան, ես էլ ասեմ, ինչ ես ասում, սմենով աշխատած ասմա հոգնած մարդ եմ, ով կուզի թող բարի, ինչքան կուզի թող բարի, ասում եմ, բա որ գա մտնի ձեր ծոցը, է թող գա, ինչ անեմ ասում, օծ հա բարում ա իր համար, պրծա, 50,000 դրամ։ Այս ամենավերջինական է։ Ծափարեք։ Տիկին Նիկողոսյան, ես կփոխանցեմ։ շնորհակալ եմ, Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին։ Ծրագրի գործընկերն է Հայաստանում լայն ճանաչում ստացած Կիրակի.am կայքը, որն ունի ավելի քան 100,000 այցելություններ յուրաքանչյուր ամիս։ Առաջարկում է արագ, մատչելի եւ առանց միջնորդի վաճառել ձեր բնակարանը, մեքենան կամ գովազդել ծառայությունը։ Ձեր ցանկության դեպքում Կիրակի.am-ի աշխատակիցը կարող է այցելել ձեզ, լրացնել տվյալները եւ լուսանկարել, խնայելով ձեր ժամանակը։ Մանրամասնությունների համար կարող եք այցելել Արշակունյաց 2A մամուլի շենք կամ զանգահարել 54 72 54 հեռախոսահամարով։ Դիմավորենք մեր մյուս մասնակցին Կարեն Խաչյան, քաղաք Երևան։ Բարև Կարեն։ Բարև ձեզ։ Ողջույն։ Կարծես ֆիլմից դուրս եկան, էլի ֆիլմ։ Կարեն դու եղել ես մեզ մոտ եւ Այո։ կարդացել ենք քո մասին։ Քեզ չի մոռանալ Կարեն։ Եվ կարելի է չկարդալ, միանգամից անցնենք Կարենի նոր հումորներին։ Մենք պատրաստ ենք հարգելի հաղորդավար։ Պատրաստ եք տղաներ։ Կարեն իսկ դու Այո, կարող ենք սկսել Կարեն։ այո։ Բարձր եւ վստահ, առաջին փուլ եւ առաջին 1 րոպե։ Սկսեցինք։ Պարզվում է Ֆիլիպ Կիրկորովը գարոսկոպով կտցրած է։
Քիմ Կարդաշյանը ոտքով պտույտ կատարեց իր տան շրջանով եւ հանդիպեց սեփական հետույքին։ Բարիս Մայսեևը բաժանվել է, պատճառը նրա հարբեցող կիսուրն է։ Սկսնակ աճպարերը փորձեց աչքերով տեղաշարժել բաժակը, փոխարենը ուժեղ լարվածության պատճառով արեց տակը։ 60-ամյա տիկինը վազելով տրոլեյբուսի հետևից գլուխը խփեց ստոլբին եւ տրոլեյբուսի փոխարեն հայտնվեց YouTube-ում։ Ասում են երեխայից կարելի է ճիշտն իմանալ, 8 ամսական աշոտիկին հրավիրեցին դատարան եւ պարզվեց որ գողերն են մաման, պապան ու ճիշին։ Բալիկ ջանով է ձեր տան ամենատարեցը, պապուս, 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 պապը, բայց դա վարիանտ չի, վա, վարիանտը։ Քննությանը լավ չպատրաստված ուսանողը քաշեց ամենադժվար տոմսը եւ շահեց ուղևորություն դեպի անմոռանալի հայկական բանակ։ Ստաժավորը Ֆրեյզերովշիկի 10 Ստոպ ցավոք Կարեն։ Չծիծաղեցրեցիր Վաչեն եւ Գարիկին, բայց քանի որ դու ունես ահարկու տեսք եւ կարծես ֆիլմից ես դուրս եկի, ես ուզում եմ տրիկորոջկի նվիրել քեզ, որ մի քիչ կբարիացնի քեզ, ինձ թվում է։ Ծափարեն Կարենի, շնորհակալություն մասնակցության համար։ Շնորհակալություն Կարեն։ Եկեք դիմավորենք մեր մյուս մասնակցին, Մեյմարյան Արմեն, քաղաք Երևան։ Բարև Արմեն։ Ողջույն Արմեն, ինչ եք անելու շահույս գումարով ծախսել եմ պատասխանել դուք, ազատ ժամանակ ինչ եք զբաղվում, ազատ եմ լինում պատասխանել եք դուք։ Ինչ երաժշտություն եք լսում, կենթանի պատասխանել ես դու, դպրոցում որն է եղել ձեր չսիրած առարկան, բաց ես թողել, մանկապարտեզի հանդեսի ժամանակում դերն ես խաղացել, բաց ես թողել, փոքր ժամանակ ինչ է երազում դառնալ, թրաշով մարդ։ Ձեր ամենասիրած ֆիլմը կամ մուլտֆիլմը, ինչ։ Նիշուշիցե զոխնը։ Նիշուշիցե զոխնը։ Սոշը պատասխանեք դուք ամենաշատ ինչից եք վախենում թրաշով մարդկանցից, այսինքն մեծացած փոքր երազողներից պատասխանել եք դուք։ Մեծացած Իրանից։ Վերջ տղաներ։ Մեծացած քեզանից։ Բա հիմա արդեն կարող ես ասել քո մնացած։ Արմեն պատրաստ ես։ Այո։ Առաջին փուլ եւ առաջին 1 րոպեն։ Սկսեցինք։ Ի պատասխան Եղվարդի Adidas ֆիրմայի բացվել է Վարդենիսի Puma եւ Եղեգնաձորի Զիլի ֆիրմաները։ Մաքսային աշխատողի հետ նարդի խաղացող երիտասարդը դորջարա բերել ու տուգանվել այն չմաքսը զերծելու համար։ Արջը բռնելով վախկոտ որսորդին ստիպված է եղել միջև ուտելը լողացնել նրան։ Հարփաստը Ստոպ, Գարիկը ծիծաղեց եւ Արմեն դու վաստակեցիր 5000 դրամ։ Շնորհավորում եմ։ շնորհակալ։ Մասնակցում ես 2-րդ փուլին։ Այո։ Որտեղ կվաստակես 25000 դրամ։ Այո, Եթե չծիծաղեցնես, կորցնես 5000-ը։ Տեղյակ եմ։ Տեղյակ ես։ Այո։ Դե ինչ, կարող ենք սկսել 2-րդ փուլը։ Սկսեցինք։ Հայ երիտասարդը մեկնելով անապա իր կամքից անկախ դարձել է պապա։ Հարփած տերորիստը ռեստորանի մատուցողից պահանջել է լիմոնով ջերմուկ, $1 միլիոն եւ ուղղաթիռ։ Աշխարհի ամենահանգիստ մարդու մահվան փաստը տանեցիները նկատել են միայն 10 օր հետո։ 100,000 դրամը չվաստակած 100 դրամը չվճարած մեքենայի հետևից վազող հայ պարկով շիկա ակամայից գերազանցել է վազքի աշխարհի ռեկորդը։ Հայ Կասպարովը նոր կլիպ է անել հիշեցնելու համար, որ բացի Արման Բարդումյանից ու Վարդան Սարգսյանից կա նաև ինքը։ Ստոպ։ Շնորհավորում եմ Արմեն, վաստակեցիր 25000 դրամ։ Շնորհակալություն։ Շատ ծիծաղելի կատակ էր, Գարիկ, ինձ թվում է քեզ դուր եկավ։ Չէ։ Ապեր ես էլ եմ ստեմ։ Մենակ Գարիկը ծիծաղեց, Վաչի եմ ընկել։ Այս տեղ Հայկի տեղը։ Չէ, Արմեն, դու վաստակեցիր 25000 դրամ, այսինքն անձեռնամխելի գումարը արդեն ունես, դու չես կարող պարտվել 25000 դրամը։ Այո, տեղյակ եմ։ Մասնակցում ես 3-րդ փուլին։ Այո, իհարկե։ Որտեղ կվաստակես 50000 դրամ։ Այո։ Տղաներ պատրաստ եք։ Yes։ Մի անգամայն։ Начинаем։ Չի քնած։ Դե եւ այսպես 3-րդ փուլ եւ 3-րդ 1 րոպեն սկսեցինք։ Ռեստորանի երաժիշտները նվագեցին շատ դառը դուդուկ, կծուկ լառնետ ու թթու դհոլ։
Հոլանդացի ֆուտբոլային մրցավարները խաղը դիտավորյալ սխալ են դատում։ Պարզվել է, որ աշխարհի ամենաարագ վազող երևույթը վազող տողն է։ Հայ երեխաները մեծանալով հասկանում են, որ ձմեռ պապի չկա, մեշոք պապի չկա ու փող չկա։ Հայտնի է դարձել, որ հայկական բջջային օպերատորներից մեկի ամենաակտիվ բաժանորդը ֆիլարմոնիկն է։ Վերջերս Ստոպ, Արմենը վաստակեց 50,000 դրամ, շնորհավորում եմ Արմեն։ Շնորհակալություն։ Վաչե, քեզ նույնպես շնորհավորում եմ։ Ես դա հենց ին վրա զգացել եմ այդ իր ասածը։ Բայց ես իրոք շատ հետաքրքիր բան ասացիր, ես ուզում եմ հիմա շարունակել խոսքը դիմելով SMS ուղարկող ֆիլարմոնիկին, ես խնդրում եմ, որ երբ որ SMS եք ուղարկում եւ զանգահարում ենք վերցրեք, որտեվ ես ուզում եի վերջին որ ուղարկել են, ես գնայի չվերցեցիք դուք հեռախոսը, որ ես տոմս վերցնեի ձեզնից։ Իսկ եթե ուղակի SMS եք ուղարկում, շնորհակալություն։ Իսկ ո՞ւմ է ֆիլարմոնիկի երկրորդ տեղում է, առաջին տեղում Էքսպոն է։ Չէ։ Չէ, լավ, ֆիլարմոնիկը։ Արմեն, դու վաստակեցիր 50,000 դրամ, շնորհավորում եմ։ Եկեք մեկ անգամ եւս ծափարենք Արմենին։ Պատրաստ ես մասնակցել մյուս փուլին, որտեղ կվաստակես 100,000 դրամ։ Պատրաստ եմ, բայց չեմ ուզում։ Ինչ ես անում այդ փողի սկականից։ Այսօրով 100,000-ից շատ կարողանում ծախսի, չէ՞։ Այո։ Դու էլ նույն լոգիկայով Ես կարողանում եմ ծախսել, խոսքը մեր մեջ։ Հա։ Մտածում ես ավելի ծիծաղելի կատակներ չկան։ Չէ, շատ կան ծիծաղելի կատակներ, բայց չեմ ուզում ռիսկի։ Վստահ չես։ Վստահ չէ։ Լավ, եկեք չհամոզենք։ Ամենածիծաղելի կատակը, որ խնդրեմ, կարտաս։ Ինչի համար։ Որ ծիծաղակ։ Կարդամ, ոչ ինչ կարդամ։ Սմա ինչի համար։ Բայց վերջին անգամ հարցնեմ, չես մասնակցում, վերցնում ես 50,000 դրամ։ Չէ, չեմ մասնակցում։ Լավ, եկեք ծափարենք Արմենին։ Ծափարենք։ Լավ, վաստակեց 50,000 դրամ։ Շնորհակալություն։ Եվ Արմենը թող իր ամենածիծաղելի կատակը կարդա եւ Գարիկից եւ Վաչեից վերցնիր վաստակած 50,000 դրամը։ Վերջերս Համլետ Ղուշյանը արթնացել է եւ չի կարողացել հիշել, թե որտեղից է իրեն ծանոթ Համլետ Ղուշյան անունազգանունը։ Լավ, եկեք ծափարենք Արմենին։ Եթե այս կատակը ամենածիծաղելն էր, ինձ թվում է լավ է, որ չմասնակցեցիր, եկեք ծափարենք եւ ուղեկցենք Գարիկի եւ Վաչեի մոտ Արմենին։ Շնորհակալություն։ Եթե դու հենց հիմա YouTube-ով նայում ես մեր հաղորդումը եւ ուզում ես հաղորդագրություն գրել եւ չգիտես ինչ գրել, ապա ես կթելադրեմ գրի կանխիկ հումորի հաղորդավարը շատ մռութ է։ Շնորհակալություն, կհանդիպենք հաջորդ շաբաթ եթերում կանխիկ հումորն է։ Ուզում ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ եւ լիարժեք լիցքաթափվել, ձեռք բեր Անելիք բանկի եւ Boom ամսագրի համատեղ Boom Energy Visa Plastic Card։